Երբ է հարկավոր դիմել ռևմատոլոգի։ Բոլոր այն դեպքերում, երբ ունեք ցավ, շարժումների սահմանափակում կամ այտուցվածություն որևէ հոդի շրջանում, այդ դեպքում իհարկե առաջնահերթ հարկավոր է դիմել բժիշկ մասնագետ։ Սրբության մեջ ընդունված կարծրատիպ է, որ ռևմատոլոգները դրանք հոդաբաններն են եւ պետք է դիմել միայն հոդի ախտահարման դեպքում։ Իրականությունը փոքրինչ այլ է, եւ ռևմատոլոգին հարկավոր է դիմել նաեւ այլ ախտանիշների դեպքում, օրինակ մաշկային տարաբնույթ ցանավորումների դեպքում կամ անհասկանալի բարձր ջերմության դեպքում, երբ այլ որևէ ավելի հավանական մեկնաբանող պատճառ չեն կարողանում գտնել բարձր ջերմելու համար։ Շարժումների սահմանափակման դեպքում կամ որը հաճախ հանդիպող ախտանիշն է մեր հիվանդությունների պարագայում առավոտյան բռնվածության դեպքում։ Առավոտյան բռնվածությունը իրենից ենթադրում է առավել փոքր շարժումների ծավալ վաղ առավոտյան, որը ընթացքում շարժումները ակտիվացնելուն զուգահեռ սկսում է մեղմանալ։ Ռևմատոլոգիական հիվանդությունների դիագնոստիկան շատ լայն է։ Այն ներառում է ինչպես արյան հետազոտություններ կամ մեզի հետազոտություններ, այնպես էլ ռենտգեն քննություններ, ուլտրաձայնային քննություն կամ երբեմն նաև մագնիսոռեզոնանսային տոմոգրաֆիա կամ համակարգչային շերտագրություն։ Ախտորոշումը դրվում է բժիշկ ռևմատոլոգի կողմից, քանի որ ռևմատոլոգիական ախտորոշումների մի մեծ խումբ ենթադրում է բացառման ախտորոշում, այսինքն այլ որևէ հիվանդություն չպետք է լինի, որը կարող է մեկնաբանել ձեզ մոտ առկա ախտանիշը։ Ինչ վերաբերում է ռևմատոլոգիական հիվանդությունների բուժմանը, այն կարող է ենթադրել ինչպես բուժման շատ կարճատև կուրս, այնպես էլ ավելի երկարատև եւ տևական բուժում։ Դա պայմանավորված է նրանով, որ ռևմատոլոգիական հիվանդությունների մեջ քիչ տեղ չեն զբաղեցնում քրոնիկական հիվանդությունները, այսինքն հիվանդություններ, որոնց բուժումը կարող է տևել տարիներ եւ գուցե ամբողջ կյանքի ընթացքում։ Բուժումը համաձայնեցվում է բժշկի հետ, եւ հիվանդն ու բժիշկը պետք է միասին շատ սերտ կապի մեջ գտնվեն եւ ժամանակ առ ժամանակ որոշակի քննություններ կատարվեն համոզվելու համար, որ չունենք որևէ կողմնակի էֆեկտ որևէ դեղորայքից։ Եղեք առողջ, ռևմատոլոգիական հիվանդություններից հնարավորինս խուսափելու համար կանոնավոր զբաղվեք սպորտով եւ փորձեք չգիրանալ, քանի որ ավելորդ քաշը դա մեր հոդերի համար 1 թշնամին է։